ծածրել պատասխանել եմ բարձր։ Միան դսենք ինչ հարց եմ տալիս։ Ինչ ինչով մերժել ձեզ առողջական օբյեկտիվ իրավիճակներ, ինչպիսին առողջական խնդիր ունի, որի քաղաքային քրեական դատավարության օրենսգիր շահագրգռվել է, ասում որ միշտ այն առողջ չէ շարունակելու։ Իհարկե, իհարկե տեսեք, այն որ Նոյեմբերի 19 մասնակիցների համար, մինչև դեկտեմբերի 4-ը հրավիրվող կողմերի համար, ովքեր նման ցանկություն կայտնեն, ինչպես օրինակ կառավարություն։ Դուք պատրաստվում եք իր որոշումը։ Միանշանակ։ Ինչ եք որոշում մասնակցել, ինչի վրա եք արցելու ձեր։ Մի շարք հարցադրումներ կներկայացնենք, ես նկատեցի, որ կառավարության լիազոր ներկայացուցիչը պարոն Կիրակոսյանը չբացեց փակագծերը։ Կարծում եմ մենք էլ այդքան չենք բացի, ուղղակի մեկ ընդգծում նշեմ, հստակ նշվում էր, որ սա խորհրդատվական կարծիք է, մեկ արձանագրում, խորհրդատվական կարծիք է Եվրոպական դատարանի բարձրագույն պալատի կողմից, եւ ես դեռևս ցանոք չեմ մի փորձի, որը Եվրոպական դատարանի բարձրագույն պալատի թեկուզ եւ խորհրդատվական կարծիքների վերաբերվի զուտ որպես խորհրդատվական կարծիք։ Դա նշանակում է, որ միևի որոշումը սահմանադրական դատարանի հիմքերով պետք է իր որոշումը վերջնական կայացնի, ու մեկ հանգամանք է, կարծես ներկայացում էր, որ Եվրոպական դատարանն ուսումնասիրելով հարցը կոնվենցիայի տեսանկյունից, այն վերաբերելի չէ հայաստանյան օրենսդրությանը։ Ես այսպեսի կարծիք էլ էի լսել, որ սա ի վերջո կոնվենցիայի մասին է, այլ ոչ թե հայաստանի սահմանադրության։ Մենք հանգամանք պարզաբանեմ, կոնվենցիայում ամրագրված բոլոր իրավունքները, այդ թվում 7-րդ հոդվածը եւ այլն, բոլորը ինկորպորացվել են հայաստանի սահմանադրության մեջ դեռևս 2005 թվականից։ Կատարելագործվել են 2015-ի սահմանադրական բարեփոխումներով։ Իսկ սահմանադրության 81-րդ հոդվածը, եթե չեմ սխալվում, հստակ արձանագրում է, որ իրավունքների մեկնաբանման ժամանակ պետք է հաշվի առնել միջազգային ացիաների, ինչպիսի օրինակ Եվրոպական դատարանն է, իրավական դիրքորոշումները։ Մենք 17 դատավորների ինչ են քննելու։ Քննելու են 300.1-րդ հոդվածի հայտնի քրեական օրենսգրքի կարծումը մարդեն, դրա վերաբերյալ արդյոք այն համապատասխանում է կոնվենցիայի մի շարք իրավունքներին, թե ոչ։ Եվ պատկերացրեք, մի շարք իրականում, որտեղ դա չի համանափակում մենակ 7-րդ հոդվածով, քանի որ այն ի վերջո ավելի լայն տիրույթ ունենից ներկայացնում, եւ ինչն է ամենակարևորը, պաստորեն իրավական որոշակյունության, կայունության, հետադարձ ուժի արգելքի, նման տեսակ հարցերը, որոնք կոնվենցիոնալ երաշխիքներ են, Եվրոպական դատարանի բարձր պալատը քննության առարկայ արդեն դարձրել, բարույթ ընդունելով, բայց մենք դեռևս ունենք կանոնավորված առումս։ Ուղղակիորեն, որովհետև կանոնավորման հիմքը 300.1-րդ հոդվածն է։ Հարգելի նայրա, ես անկեղծորեն եմ ասում, դուք կարող եք ուսումնասիրել հենց նույն Ֆրանսիայի հետ կապված խորհրդատվական կարծիքը եւ կարելի է նույնիսկ հարցում ուղարկել Ֆրանսիայի իրավապահ մարմիններին եւ դատական համակարգին, արդյոք Եվրոպական դատարանի բարձր պալատի խորհրդատվական կարծիքը այդպես խորհրդատվական կարծիք է ընկալվում։ Ճիշտ հասկացեք, սա Եվրոպական դատարանի բարձրագույն մարմնի խորհրդատվական կարծիքն է, բայց իրավունքի խախտման կամ դրա բացակայության վերաբերյալ։ Դա նշանակում է, որ ստորին ացիանները արդեն բոլոր դիմումները, որոնք կանգատները, որոնք ներկայացվել են Ռոբերտ Քոչարյանի գործերով, դա էլ այ որոշակի ազդակ փոխանցելու է ամենի չին։ Այսինքն այս հարցը այնպես չէ, որ ցանկացած հարց կարող է հայտնվել Եվրոպական դատարանի բարձրագույն պալատում, այնպես չէ, որ ցանկացած նման դիմում վարույթ է ընդունում, իսկ այս դիմումը վարույթ է ընդունում։ Ինչ է դա նշանակում։ Ինչ է դա նշանակում, այդ նույն հարցը ես կարող եմ տամ։ Եվրոպական դատարանը ունի 2 պալատ՝ ստորին եւ բարձրագույն։ Բարձրագույն պալատը արձանագրում է, որ դա խախտում է իրավունքը։ Ինչ
Ես անկեղծորեն ուզում եմ, որ այդ հարցին նաև հենց դուք պատասխանեք, եւ արդյոք դա կնշանակի իրենից սուտ խորհրդատվական կարծիք։ Տեսեք, եթե խոսքը գնար ենթադրենք Human Rights Watch-ի կողմից, որը հասարակական կազմակերպություն է, բայց միջազգային հեղինակություն ունեցող, այդ ժամանակ միգուցե ասենք, որ դա խորհրդատվական բնույթի կարծիք է, օժանդակող եւ այլն։ Ֆորմալ առումով այն կոչվում է խորհրդատվական կարծիք, բայց դա մի նպատակ ունի, իսկ ինչի համար այդ գործիքը նախատեսվել։ Եկեք այդ կողմից կան, նախատեսվել է նրա համար, որ հետագա իրավունքների խախտումները կանխվեն, որ այդ խումում դատական մարմինները, վճռաբեկը կամ սահմանադրական դատարանը դիմում ներկայացնելով եվրոպական դատարանին կանխեն հնարավոր իրավունքների խախտումները։ Ես դրա համար եմ հատուկ ընդգծում, որ կալանավորումը այս կողմ դեռևս արկա է։ Պատկերացրեք, եթե օրինակ որոշի, որ դրանով խախտվել է Ռոբերտ Քոչարյանի եվրոպական կոնվենցիա վանդրակված 7-րդ հուդվածը, այսինքն ստացվում է, որ այն որդում եք տարի վիճարկում եք հաստատումները, չպետք է տարածվեր հենց նրա վրա, որովհետև նախագահ իր 2008-ի նախագահության ժամանակ այդ հուդվածը չի եղել, և նաև, այսինքն հետադարձության ուժը միևնույն ժամանակ նաև առհասարակ նրան չպետք է այդ հուդվածով մեղադրեն, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում, շատ ճիշտ է, իդեպ ներկայացրեցիք այնպիսի տպավորությունը, որ ավելացնելու բան չունեմ, միակ հանգամանքը, որ կավելացնեի, նաև այն, որ մինչ օրս կարծում եմ մեզանից եր ոչ ոք չի կարողանում ամբողջությամբ հասկանալ 301-րդ հոդվածը ինչի մասին է, որովհետև այն աստիճանի անորոշ է, այն աստիճանի կայուն չէ, որտեղ կարծում եմ կհիշեք 2009 թվականին նաև հենց այդ 301-րդ հոդվածով հետադարձ ուժի հիմքով քրեական գործեր են կարճվել, հետապնդումներ են դադարեցվել, և հենց դատախարության ներկայացուցիչներն են նման միջնորդություններ ներկայացրել, դատարաններն էլ դա հաստատել։ Իսկ եթե միայն որոշես, որ խախտում չկա, եթե մի հետ կորոշի, որ խախտում չկա, մանրամասն ուսումնասիրենք դա, դրանից հետո կներկայացնենք, ուղղակի մեկ հանգամանք հաշվի առնենք, երբ որ առհասարակ խախտում որպես այդպիսի չի, այդ ժամանակ վարույթ որպես կանոն չէ։ Դե օրինակ Գյուրիշի Կիրակոսյանը եղերեք ասում է, որ դա ամենևին դա չի նշանակում, որպես սա դասական իմաստով վարույթ ընդուններ չէ եվրոպական դատարանի կողմից։ Ես կարող եմ ասել, որ սա դասական իմաստով վարույթ ընդուններն է եվրոպական դատարանի կողմից, և կարծում եմ այսքանը Գյուրիշի Կիրակոսյանի ասացի վերաբերյալ։ Շնորհակալություն։